Chat Elise Kaparabem Kezi Yev Guzem Kezi Hosk Medalai Sor Kachalarelu Khavarit Mech Dera Kezi Wistane Khavarit Mech Dera Kezi Wistane Antarabes for Khavari Mech Alank Bzdik Luisma Gluzavorem Erarchev Yev Gernank Desnal Bats Azbarakain I can tun Godrvazes I can Terevs Darabanki Meches Անհույսես, ցավերում ես եւ ազդձո գաղաղակ ես։ Կուզեմ քեզի ասել, որ շատ անգամներ, երբ որ մենք ազդձո գաղաղակ ենք, որովհետեւ բշրված ենք, կոտրված ենք, սպասումի մեջ ենք, եւ կուզենք, որ դերը թպչի մեզի, եւ դերը մեզի ճամփա փանա, հույսի թուր փանա։ Կուզեմ քեզի ասել, որ շատ անգամներ այդ հոգիով եկած, ամեն շունչով եկած աղաղակը որ մարմնավոր չէ, տարաբանքի աղաղակ է, դերոջը սիրտը կշարժե։ Սուրբ Գիրքեն գրնամ քեզի օրինակ տալ, երբ որ Աննան զավակ չեր ունենար եւ իր փափաքն էր եւ աղաղակեց եւ Աստծո հանցնեց։ Երբ որ շատ անգամներ մենք կհանցնենք դերոջը աղաղակելով, դերոհոն անպայման ճեղքում գնե քո կյանքիդ մեջ։ Այնպես որ թող դերը քո խավարիդ մեջ քեզի հույս տնե։ Եվ երբ որ 38-ը դարվա անդամալույծը, որ մեկը չուներ, որ իրեն օգներ, հանգարց անսպասելի կերպով Հիսուս իրեն երևցավ եւ իրեն բժշկեց։ Մինչ որ կսպասես, թող քո հույսդ մարդոց մեջ լա։ Ընդհակառակը աղոթե, որ աստված մարդոց սրդին վրա տնե, որպեսի քու սպասածը տերոչմեն կատարվի։ Ամեն։ Կուզեմ քեզի կաչալերել, կուզեմ որ թուն, ինչ որ ուր որ հասած ես, շարնագես քալել, շարնագես սպասել, եւ ազոխոս կգսե, որ մի նայեր երևցածին, բայց չերևցածին նայե, որ հավիտենական է։ Ես կհավատամ ազո խոսքով, ազո հետ ունեցած հաղորդակցությունով, Աստծո խոսքեն, որ հավիտենական կյանքը քեզի համար հոս պիտի չլա, պիտի սկսի հոսքե, ներողություն, պիտի սկսի հոսքե, հոսքե է, որ քու կյանքիդ մեջ ճեղքումներ պիտի կատարվի, հոսքե է, որ ակնկալած, սպասած թուրերդ պիտի փանակ դերդ, որովհետև երբ որ կվերադառնանք այդ իր խոսքին գսե, իմ ծրագիրս քեզի համար բարի է, ծրագիրը փարարության եւ ոչ չարեկի, դու պիտի թատրիս լալե, դու պիտի թատրիս աղաղակելե, դու պիտի թատրիս սպասելե, որովհետեւ իմ ծրագիրս քեզի համար բարի է, եւ այս ադիգա հանգարց պիտի կատարեմ քո կյանքիդ մեջ։ Մի արդոներ, որ ճշնամին ցերքերդ ոտքերդ գոդրե, մի արդոներ, որ ճշնամին քո փերանդ կոցե, ընտագարագը փարապանե երկե դերոճը, եւ այն ժամանակ հոն պիտի ստանաս իր սերովը պիտի լեցվիս, իր հոգիովը պիտի լեցվիս, պիտի մխիթարվիս, եւ հոն թուն քու հաղթությունդ պիտի վայելես։ Հիսուսի անունով սիրելի քույրս եւ եղբայրս, համբերենք դերոճը, որովհետեւ Հոսեփին պատմության մեջ, որ հաջորդ օրը ինքզինքը թագավորին թիմացը կդավ, 18 տարի տևեց, բայց համբերեց։ Համբերենք, եւ դերը անպայման մեր կյանքին մեջ օրհնություններ ու թուրեր բերի փանա, հրաշքներ ու թուրեր բերի փանա, Հիսուսի անունով, ամեն։